Միացյալ Նահանգներ այցելած Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հանդիպել է նախագահ Բարակ Օբամայի հետ 5-7 օրը։ Պարոն Էրդողանը ցանկանում է որոշիչ քայլերի դիմել Սիրիայի կառավարության դեմ, սակայն Միացյալ Նահանգները համաձայն չէ Սիրիայի քաղաքացիական պատերազմին վերջ դնելու ձևերի հարցում։ Էրդողանի այցելությունից մի քանի օր առաջ Թուրքիայում ռումբի պայթեցումների հետևանքով զոհվել էր մի քանի տասնյակ մարդ։ Թուրքիան Սիրիայի հետախուզությանն է մեղադրում այդ պայթեցումների մեջ և առավել հարձակողական քայլերի կոչ է անում Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի կառավարության դեմ։ Նախագահ Օբաման և վարչապետ Էրդողանը իրենց հանդիպումից հետո Մամլու ասուլիս են ունեցել Սպիտակ տան վարդերի այգում։ Թուրքիայի վարչապետը նաև հանդիպել է արտգործնախարար Ջոն Քերի և փոխնախագահ Ջո Բայդենի հետ, նախքան Սպիտակ տունը վերադառնալու ուր նա աշխատանքային ընթրիքի էր հրավիրված նախագահի կողմից։ Գիտնականները վերջապես կարողացել են ցողունաբջիջներ ձեռք բերել կրկնօրինակված մարդկային սաղմից, ինչը կարող է նոր բուժումներ ստեղծել Փարկինսոնի և շաքարախտի նման հիվանդությունների համար։ Ցողունաբջիջները կարող են վերածվել մարդու մարմնի որևէ բջջի, և գիտնականներին հետաքրքրում է հիվանդությունները բուժող հյուսվածքների ստեղծումը ցողունաբջջի միջոցով։ Սակայն փոխպատվաստումը վտանգավոր եղանակ է նկատվում, քանի որ այն կարող է հիվանդի մարմնի կողմից մերժվել։ Անցյալում գիտնականները առաջարկել էին կրկնօրինակման բուժամիջոցով հյուսվածքներ ստեղծել հիվանդի սեփական ԴՆԹ-ն պարունակող ցողունաբջիջներից։ Երբ հիվանդի ԴՆԹ-ն տեղադրվում է մարդկային ձվի մեջ, այն աճելով վերածվում է սաղմի, որի ցողունաբջիջները լիովին համապատասխանում են հիվանդի գենետիկական կառույցին։ Առնվազն 6 մարդ զոհվել և մի քանի տասնյակ տներավերվել են Տեխասի Դալաս քաղաքի մոտ տեղի ունեցած ավերիչ փոթորիկների հետևանքով։ Մեծ թվով վիրավորներ փոխադրվել են մոտակա հիվանդանոցները։ Իշխանությունները հայտարարել են, թե զոհվածների թիվը կարող է բարձրանալ, մինչ փրկության աշխատախմբերը շարունակում են որոնումները հավելյալ տուժածներ գտնելու հույսով։